Գիրք Ովսեէ, գլուխ 3։ Եւ Տէրն ասեց ինձ. «Էլի գնա մի շնացող կին սիրիր, ընկերիցը սիրուած, ինչպէս որ Տէրը սիրում է Իսրայէլի որդկանցը։ Իսկ նրանք դառնում են դէպի ուրիշ աստուածներ եւ չամիչի կարկանդակներ են սիրում»։ Եւ ես առա նրան ինձ համար 15 արծաթով եւ 1,5 քոռ գարիով։ Եւ ասեցի նրան. «Շատ օրերով կնստես ինձ համար, չես պոռնկանայ եւ մարդի չես մօտենայ, իսկ ես էլ նոյնպէս քո նկատմամբ։ Որովհետեւ շատ օրեր Իսրայէլի որդիքը պիտի նստեն առանց թագաւորի եւ առանց իշխանի, եւ առանց զոհի ու առանց կոթողի, եւ առանց եփուտի ու առանց թերափիմի։ Հետո պիտի դառնան Իսրայէլի որդիքը եւ որոնեն իրանց Տէր Աստծուն եւ իրանց Դաւիթ թագաւորին, եւ դողալով մօտենան Տիրոջը եւ նրա բարութեանը վերջի օրերումը»։